Լավ, հասկացան, կես կողմ արի։ Ռոբոտ քեզ արդեն հավանել է, միքչել ես սիրունանեմ, որ ինձ էլ հավանեն։ Նատալի, դու ժամերով գնում ես հիվանդանոց ու մոռանում ես, որ տուն ունես։ Ոնց որ եւ դու։ Նազիկն ասաց, որ այսօր ամբողջ օրը տանը չես եղել։ Կարան իմանալ ուրիշ։ Չէ, չես կարող։ Ох, ծեցակ, ինչքան հնարավոր է շատ ված բառեր ասեք ավելին, ես դրանից լավ եմ ուսում։ Երեխան ներկայացավ Լիկայի վրա սկսել է գորգրալ։ Էմիլիսը իրան մտա սկսել զգալ։ Ունեշի, որ հիմա Լիկան լավ է։ Չփշրվեց։